Խոսելու ենք քարի արդյունահանման ընթացքի մասին, որը կարծում եմ չափազանց դժվար է պատկերացնել առանց էլեկտրական գործիքների ու առանց քարը քարհանգից հանելու գործընթացի։ Սա Իտալիայի Կարարա քաղաքում գտնվող քարհանգն է, որտեղից Ռենեսանսի շրջանի քանդակների համար բարձրորակ մարմար են հանել, ու ինչպես տեսնում եք, քարհանգը մինչ օրս շահագործվում է։ Որքան մեզ հայտնի է, Միքելանջելոն նույնպես Կարարայից էր ձեռք բերում մարմարը, ու դրա պատճառն այն է, որ այստեղի մարմարը շատ մաքուր է։ Ինչպես տեսնում եք, այսօր մարմարը արդյունահանում են հատուկ էլեկտրական գործիքների միջոցով, ինչպես օրինակ բուլդոզերն է։ Սակայն հնում այլ կերպ է եղել։ Սարից տեղահան են արել մարմարի մի մեծ բլոկ, որը այն հատվածում, որտեղից հանելու էին, ճեղքեր էին բացում ու ջրով խոնավեցված փայտե սեպեր խրում դրանց մեջ։ Սեպերը տեղադրվում էին գծով մեկ ու դրանից ստանում մեծ ճեղք, որը տեղից շարժում էր մարմարե բլոկը։ Հետո հանում էին այդ բլոկը ժայռից ու մի կերպ հասցնում Ֆլորենցիա։ Իրականում վաղ աշխատանքներից մի քանիսը հնարավոր է արվել են հենց քարհանքում։ Նկատի ունեմ քարին ձև հաղորդելու պրոցեսը։ Դա շատ հետաքրքիր է, քանի որ այդ եղանակով ստիպված չես տեղափոխել ավելորդ ծանրություն։ Չէ՞ որ այդ բեկորները շատ ծանր են ու դժվար տեղաշարժվող։ Կարող ես ուղակի ձևն ընտրել, կիսելով ստանալ դրա վերջնական չափսն ու հետո արդեն տեղափոխել այն։ Դա է պատճառը, որ շատ քանդակագործներ, այդ թվում նաև Միքելանջելոն, սկսել են աշխատել քանդակի վրա քարհանքում կամ այն քաղաքում, որտեղ գտնվել է քարհանքը։ Դրանք սովորաբար փորձել են տեղափոխել նաև նավերով։ Քանի որ բլոկերը ծանր են եղել, ավելի հեշտ էր տեղափոխել դրանք գետով ու ջրանցքներով, քան ցամաքային ճանապարհով։ Եկեք մի փոքր խոսենք բուն ընթացքի ու օգտագործվող գործիքների մասին։ Ինչպես արդեն ասացի, առաջին քայլը բլոկը ժայռից հանելն է։ Հաջորդ քայլն այն է, որ բլոկը բերում են քանդակի մոտավոր չափին։ Սրանք գործիքներն են։ Բոլորը ժամանակակից տեսակներն են, սակայն դրանք գրեթե նույնն են, ինչ որ օգտագործվել են Ռենեսանսի շրջանում։ Քանի որ առաջին քայլով պետք է ստանալ քանդակի ձևը, պետք է գալու հենց այս գործիքը, որն ասես հսկայական քլունգ լինի։ Դրա հետ զուգահեռ օգտագործում են մեծ թակ ու դարբնի ծանր մուրճ, որպեսզի կտրեն, հեռացնեն այն ավելորդ մարմարը, որը քանդակագործը չի օգտագործելու։ Դրանով պարզապես ստանում են քանդակի ընդհանուր ձևը։ Իսկ բլոկը հատելու ընթացքում, եթե ավելի մեծ կտոր է առանձնանում, քան պետք էր, այդ դեպքում հարկավոր է նորից սկսել։ Մարմարի փորագրության դեպքում հետ ճանապարհ չկա։ Հարկավոր է չափազանց ուշադիր ու զգուշ լինել։ Սկսում են հիմնական ձևը ստանալուց, ու երբ դրան հասնում են, անցնում են այս ատամնավոր հատիչներին, սկսելով ամենամեծից, ինչպես տեսնում եք այստեղ, ու իմացեք, որ օգտագործելով ավելի նուրբ հատիչներ ու փոքր մուրճ, ավելի շատ կվերահսկեք գործընթացն ու կստանաք ավելի շատ դետալներ։ Քանի որ արդեն խոսել ենք Միքելանջելոյից, ավելի լավ պատկերացնելու համար հենց այդ օրինակն էլ կուսումնասիրենք։ Սա Միքելանջելոյի անավարտ քանդակներից մեկն է, արթնացող ստրուկը, որը նախատեսված էր տեղադրել Հուստինյանոս II պապի գերեզմանին։ Այն պատրաստվել է մոտ 1530 թվականին։ Ահա տեսնում եք այն բլոկը, որից արձանը քանդակվել է։ Ավելի մանրամասն պատկերից կարող եք տեսնել, թե որքան մեծ է եղել բլոկը, որը Միքելանջելոն սկսել է կտրել, փոքրացնել։ Նա միայն օգտագործել է քլունգ ու մուրճ, իսկ այս նշանները զտված հատիչով չէ, որ արվել են։ Նա ուղղակի ուժեղ հարվածներով հեռացրել է մարմարը, քանի որ ուղղակի ուզեցել է ազատվել դրանից։ Կարելի է պատկերացնել, թե Միքելանջելոն ինչքան ուժեղ մկաններ է ունեցել, որ կարողացել է դա անել։ Պետք է ամրակազմ լինել նման աշխատանք կատարելու համար։ Սակայն այս նկարին ավելի մանրամասն նայելուց կարելի է նկատել, որ արձանի ձախ ձեռքի աջ կողմում նա օգտագործել է այն ատամնավոր հատիչներից մեկը, քանի որ փորձել է ոչ միայն ուղղակի ազատվել ավելորդ մարմարից, այլ ինչ-որ հստակ ձև տալ դրան։ Կրծքավանդակին եթե նայենք, կտեսնենք գործիքի ատամնավոր հետքերը։ Սակայն դրանք ավելի փոքր են ու ավելի բարակ, քանի որ դետալներ ստանալու համար Միքելանջելոն գործի է դրել ավելի բարակ ու մանր ատամնավոր հատիչը։ Նույնը վերաբերում է նաև դեմքին։ Մոտ հեռավորությունից երևում են տարբեր հատիչների թողած նշանները։ Ահա, այս հատվածները նա արել է քլունգի օգնությամբ, զուտ մարմարից ազատվելու համար, իսկ այս հատվածները, կարծես, եղանով քերված լինեն։ Իսկ այս մասերում նա կրկին գործի է դրել ատամնավոր հատիչներ, ավելի շատ ընդգծելու համար արձանի ձևը։ Լեոնարդոն ասում էր, թե քանդակը ուղղակի խառնաշփոթ է։ Ի տարբերություն նկարչությանը, սա շատ փնթի աշխատանք է ու ավելի շատ ջանք է պահանջում։
Բացի դրանից, մարմարի բլոկն ավելի թանկ է եղել։ Դա շատ կարևոր է, երբ խոսքը վերաբերում է մարմարին ու դրանից պատրաստված քանդակին, քանի որ մարմարը 10 անգամ ավելի թանկ արժեք, քան փայտը։ Հետևաբար, վերջնական արդյունքը նույնպես ավելի թանկ է։ Եկեք ևս մեկ անգամ նայենք այս դետալին։ Քանի որ բացի մարմարի փորագրության մասին ընդհանուր խոսելուց, այս անավարտ մոդելը պատուհան է բացում մեզ համար դեպի Միքելանջելոյի մոտեցումը քանդակի հանդեպ։ Իր գրառումներում նա պատմում է, թե ինչպես է մարմարը արցան ստանալուց առաջ նայում բլոկին, հենց որ այն դուրս է գալիս քարհանքից, ու դեռ դրան հատիչով չկպած նա մտովի պատկերացնում է այն մոդելը, որը պահ է մտած մարմարի այդ կտորի մեջ։ Նա այսպես է ասում. «Իմ արածն այն է, որ ես ազատություն եմ տալիս քարի մեջ թաքնված մոդելին։ Այն վաղուց է այդտեղ, նախապես եղել է քարի մեջ, ու ես ուղղակի դրան բաց եմ թողնում, հեռացնելով այն ավելորդ մարմարը, որով այն շրջապատված է. Այսինքն արցանը թաքնված է ներսում, ու այս օրինակը հիանալի ձևով լուսաբանում է մեզ այդ միտքը, քանի որ թվում է, թե արցանն արդեն այնտեղ է, ու նա ուղղակի դուրս է թողնում դրան։ Ազատվում է անկենթան նյութից, որպեսզի կենթանի արցանին ազատություն տա»։ Ինչպես ասացի, սա անավարտ արձան է։ Միքելանջելոն այն կիսատ է թողել, չնայած որ դրա մեծ մասն արել է։ Այդպիսի շատ արձաններ են եղել։ Թե կես ճանապարհն անցած ինչու պետք է նա գործը կիսատ թողներ, դժվար է հասկանալ։ Մանավանդ որ այնքան շատ հովանավորներ են եղել, ովքեր նրան պատվերներ են տվել։ Բարեբախտաբար մենք ունենք տարբեր քանդակներ, որոնք տարբեր էտապներում մնացել են անավարտ։ Ուստի կարող ենք հետևել, թե ինչպես է նա առաջ գնացել։ Անցում կատարենք մեկ այլ քանդակի։ Սա այսպես կոչված Դոնի Տոնդոն է, քանդակված 1505 թվականին։ Այստեղ նույնպես կտեսնեք հատիչի հարվածների տարբեր նշաններ։ Օրինակ այստեղ ավելի անհարթ է, կրծքավանդակի վրա ավելի կոշտ, դեմքի վրա ավելի նուրբ ու դետալներով հարուստ։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ երբ Միքելանջելոյի քանդակներն ամբողջությամբ ավարտին են հասցված, այսինքն երբ դրված են ցուցադրության, ինչպես օրինակ հայտնի Պիետան Հռոմում 1490-ական թվականներին, ունեն չափազանց ուժեղ փայլ։ Դրա վրա հատիչի ոչ մի հետք չկա, քանի որ օգտագործել է ավելի նուրբ ու բարակ հատիչներ, այնուհետև հղկել է ու հետո փայլեցրել կաշվով, ինչի արդյունքում քանդակը դառնում է այսպես հուսական, փայլուն ու հարթ։ Երբ նայում ես այս տեսակի գործին, դժվար է պատկերացնել, որ այն քանդակել են մուրճով կամ այլ գործիքներով։ Նայեք նրա գլխին կամ կտորին, կարծես այն անցնում է մեդիումի սահմաններից։ Կարելի է ասել, որ կա քանդակագործության պրոցեսի երկու տեսակ։ Մեկը աճող, երբ քանդակում են կավից կամ մոմից, ու այս մյուսը՝ պակասող, երբ հեռացնում են ավելորդը։ Մեր ուսումնասիրած օրինակները թույլ են տալիս շատ լավ պատկերացնել, թե ինչպես են ժայռաբեկորից ստանում արվեստի ավարտուն գործ։